Բարեթես։ Եթերում Փաստեր հաղորդաշարն է։ Մենք ներկայացնում ենք հանրային կարևորագույն հիմնախնդիրները՝ դիտարկելով տեղական, պետական և գլոբալ համատեքստում։ Ինքնին պարզ է, որ այս օրերին համայն հայության ուշադրության կենտրոնում սահմանային բախումների իրավիճակն է։ Սակայն այս ընթացքում երկրում տեղի են ունենում կարևորագույն գործընթացներ, որոնք պայմանավորելու են Հայաստանի Հանրապետության ներքաղաքական ուղենիշը առնվազն առաջիկա 5-6 տարվա համար։ Խոսքը վերաբերում է նոր ընտրական օրենսգրքին, որը ազգային ժողովի օրակարգում է և առաջին ընթերցմամբ ընդունվել է։ Ոմանք սխալ են համարում կիսապատերազմական պայմաններում քննարկման դնել առանցքային այս փաստաթուղթը։ Այնուհանդերձ, սահմանադրական ճգնաժամից խուսափելու համար այն կյանքի է կոչվում։ Ի վերջո, նոր ընտրական օրենսգիրքը պետք է ընդունված լինի մինչև հունիսի 1-ը։ Ինչ փոփոխություններ են ուղղագծվում ըստ նոր փաստաթղթի։ Նախ ներկայացնենք պետական համատեքստը։ Այլևս պարզ է, որ Հայաստանում պետական մակարդակով միակ պլեբեսցիտը լինելու է պատգամավորների ընտրությունը, որոնք էլ ընտրվելու են միայն կուսակցական ցուցակներով, այսինքն համամասնական ընտրակարգով։ Երկար տարիներ ընդդիմությունը կամ իրեն ընդդիմություն հորջորջող գործիչները պայքարում են հենց համամասնական ընտրական համակարգի ներդրման համար։ Իշխանությունները կարծես թե գնում են զիջումների, ընդունում են այդ պահանջը, բայց պարզվում է դա ուղղակիորեն մանիպուլյացիա է։ Ընդդիմությունը խաբված վիճակում է հայտնվել։ Այնինչ արեցին իշխանությունները, աննախադեպ էր։ Սահմանադրությամբ ներդրվեց համամասնական համակարգ, իսկ ընտրական օրենսգրքով դրա առավել անընդունելի տարբերակը՝ բաց ցուցակների համակարգը, որը ընդդիմության տեսակետից ավելի արատավոր է, քան նախորդ մեծամասնական համակարգը։ Նոր ընտրական համակարգով պատգամավորության բոլոր թեկնածուները առաջադրվում են միայն կուսակցական ցուցակներով, որոնք լինելու են համապետական և տարածքային։ Այս պայմաններում քաղաքացին ընտրատեղամասում այլ կերպ պետք է ընտրի։ Այլևս չի լինելու ընտրության միասնական քվյաթերթիկ, որտեղ գրված են կուսակցությունների անունները, իսկ քաղաքացին ընտրում է դրանցից մեկին ու վերջ։ Այժմ քվեարկության խցիկում տեղադրված են լինելու բոլոր առաջադրված կուսակցությունների տրցակները։ Քաղաքացին վերցնում է այն կուսակցության քվյաթերթիկը, ում ցանկանում է իր ձայնը տալ։ Այդ քվյաթերթիկի վրա ներկայացված է նաև տարածքային ցուցակը, այսինքն տվյալ կուսակցությունից տվյալ ընտրատարածքում առաջադրված քաղաքական գործիչների ցանկը, որոնցից մեկին ևս քաղաքացին հնարավորություն ունի ընտրելու։ Իշխանությունները հայտնում են, թե նման մեխանիզմի ներդրումով մենք հնարավորություն ենք ստանում ազատվելու ընտրակեղծ արարության հայտնի կարուսելի համակարգից, երբ քաղաքացում նախապես տրվում է լրացված քվյաթերթիկը, որը ընտրատեղամասում գծվում է արկղի մեջ, իսկ քվյարկությունից հետո չլրացված քվյաթերթիկը դուրս է բերվում ընտրատեղամասից ու հանձնվում իրեն գումար խոստացված անձին։ Սակայն ինչն է հետաքրքիր, որ ընտրատեղամասում թույլ չտալով խախտումներ, միևնույն ժամանակ իշխանությունները ապահովագրում են իրենց։ Ի վերջո, տարածքային ցուցակում ներառելով նախկին մեծամասնական ընտրակարգով պայքարող թեկնածուներին, քաղաքացիներին հարկադրում են ակամա ընտրել իրենց կուսակցությանը։ Տեսեք, եթե քաղաքացին ցանկանում է ընտրել այս կամ այն անձին, ապա նախ պետք է ընտրի այն կուսակցությանը, որի ցուցակով առաջադրվել է տվյալ քաղաքական գործիչը։ Սրա մասին է խոսքը, որ ընդդիմադիր գործիչները նշում են, որ սա ավելի վատ մեծամասնական համակարգ է, քան նախորդը։ Մի հիմնավորմամբ, որ եթե 2005 թվականի սահմանադրությամբ մեծամասնական ընտրակարգով ընտրվում էին 41 պատգամավոր, այսինքն ազգային ժողովի 31%-ը, ապա այժմ տարածքային ցուցակներով կընտրվեն 50%-ը։ Համապետական ընտրությունների նորարարությունը, որը տարամեկնության պատճառը դարձել, առնչվում է խորհրդարանական կայուն մեծամասնության ձևավորմանը։ Տեսեք, եթե կուսակցություններից որևէ մեկը չի կարողանում հավաքել ձայների 50%-ը, ապա մինչև 3 կուսակցություն կարող են կազմել կոալիցիա, բայց 3-ից ոչ ավելին։ Սա ևս անհասկանալի է։ Մեկ այլ դեպքում, եթե որևէ կուսակցություն ստանում է ձայների 50%-ը, ապա նրան տրամադրվում է բոնուս այնքան հավելյալ մանդատներ, որ լրանա падգամավորների 54%-ը։ Այսինքն ձևավորվի կայուն մեծամասնություն։ Այս իդեալական մոդելը ազգային ժողովին իբր թե հնարավորություն է տալու հեռու մնալ ցնցումներից։ Իսկ կայուն մեծամասնության չձևավորման դեպքում նախաձեռնվում է խորհրդարանական ընտրությունների երկրորդ փուլ, որտեղ վիճարկում է հենց 54% մեծամասնություն ձևավորելու խնդիրը։ Իշխանություն ընդդիմություն տարաձայնությունների միուս գործոնը առնչվում է ընտրական ցուցակների մաքրմանը։ Այստեղ իրոք բախվում ենք անհետետիրողության։ Տեսեք, ըստ 2011 թվականի մարտահամարի տվյալների, Հայաստանի մշտական բնակչությունը կազմում է 3 միլիոն 19 հազար, մինչև 18 տարեկան երեխաների թիվը
696,000 է։ Այսինքն, ըստ պաշտոնական տվյալների Հայաստանում չափազանց բնակչության թիվը 2,323,000 է։ Իսկ ընտրողների թիվը 2012 թվականի ընտրություններին կազմում էր 2,523,000։ Լավ, այդ 200,000-ը ինչու ուռճացվեց։ Պատկերը նույնն է նաև Գյումրիի ու Շիրակի մարզի առումով։ Մարզում չափազանց բնակչության թիվը 193,000 է, իսկ ընտրելու իրավունք ունեցող անձանց թիվը 229,000։ Գյումրիում էլ ավելի մարզմատիկ է։ Չափազանց քաղաքացիները կազմում են 95,000, իսկ ընտրողների թիվը 125,000 է, այսինքն անգամ ավելի շատ, քան քաղաքի ողջ բնակչությունը։ Հիշեցնեմ, որ 2011 թվականի մարտահամարով Գյումրու մշտական բնակչությունը կազմում է ընդամենը 122,000։ Սա ուղղակի անհետետություն է։ Այս և նմանատիպ այլ հարցեր այդպես էլ լուծում չեն գտնում։ Հասկանալի է, որ նոր ընտրական օրենսգիրքը բազմաթիվ թերություններ ունի, և անգամ այս պահին կարող ենք կանխատեսել, որ այն առաջիկա տարիներին կվերանայվի։ Այնուհանդերձ, արդար ընտրությունների անցկացումը պետք է նախադրյալ լինի պետության արդյունավետ կառավարման համար։ Այս խնդիրն է, որ այսպես էլ հիմնավոր լուծում չի գտնում։ Մենք ընտրում ենք պատգամավորների, ովքեր նախընտրական քարոզարշավից հետո մոռանում են և իրենց խոստումները և պարտականությունները։ Մեզ անհրաժեշտ են մեխանիզմներ պատգամավորների աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու համար, որ որևէ մեկը չմտածի, թե ընտրվելուց հետո կարող է մոռանալ ժողովրդի մասին ու կառավարման համակարգում միայն իր անձնական ճղճիմ շահերի սպասավորը լինել։ Նման կեղծ քաղաքական գործիչներն են, որ արատավորում են քաղաքականություն երևույթը։ Նոր ընտրական օրենսգիրքը նաև արմատական փոփոխություններ է ենթադրում տեղական ինքնակառավարման ոլորտում։ Մասնավորապես հանրապետության խոշոր քաղաքներում, Գյումրիում և Վանաձորում, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները ևս տեղի են ունենալու կուսակցական ցուցակներով, ինչպես Երևանում է։ Այսինքն, այլևս քաղաքացիները ուղղակիորեն չեն ընտրելու քաղաքապետ կամ ավականու անդամ, այլ ընտրելու են կուսակցություններ, որոնցում և ներկայացված են կոնկրետ քաղաքական գործիչները։ Ընտրական շեմը հաղթահարած կուսակցություններից ընտրվում են ավականու անդամներ։ Գյումրիում և Վանաձորում ավականին կազմված է լինելու 33 անդամից։ Ավականու կազմից էլ ընտրվում է քաղաքապետ, որը ենթադրաբար կլինի առավելագույն ձայներ հավաքած կուսակցության առաջին համարը։ Նախքան այս համակարգի արդյունավետության կամ անարդյունավետությանն անդրադառնալը, ներկայացնենք կուսակցությունների ու քաղաքական գործիչների դիրքորոշումը։ Գյումրիում տեղական ինքնակառավարման համակարգը բովանդակային փոփոխության ենթարկվեց 2012 թվականին։ Ձևավորվեց նոր իշխանություն, իսկ արդեն այս տարի սեպտեմբերին Գյումրիում տեղի են ունենալու տեղական ինքնակառավարման մարմինների նոր ընտրություններ, որում առաջին անգամ գյումրեցիները ոչ թե անձամբ են ընտրելու քաղաքապետ կամ ավականու անդամ, այլ կուսակցական միջնորդությամբ, ինչպես Երևանում։ Որքանով է այս նոր համակարգն արդյունավետ, երբ կուսակցությունները բավարար կայացած չեն, իսկ քաղաքացիների կողմնորոշումը կրկին հիմնվում է կոնկրետ անձանց վրա։ Նախ մենք փորձեցինք նոր ընտրական համակարգի մասին դիրքորոշումները պարզաբանել խորհրդարանական կուսակցությունների տեղական կառույցներից։ Հայաստանի Հանրապետական Կուսակցություն։ Կուսակցությունը առաջիկա դիմ ընտրությունների անցկացման ձևի վերաբերյալ խոսելիս նշում է. դա նոր մոդել է, որը հնարավորություն կտա աշխուժացնել Հայաստանում քաղաքական կյանքը, նաև քաղաքական պայքարի վերածել դիմ ընտրությունները։ Այստեղ արդեն պայքարը կգնա ծրագրերի մեջ, քաղաքական ուժերի մեջ, և սա կնպաստի, որ ապահանձնավորվի պայքար և դառնա ծրագրային։ Ծրագրային պայքարը իր բնույթով առաջավոր է։ Բարգավաճ Հայաստան Կուսակցություն։ Կուսակցության կարծիքը կապված դիմ ընտրությունների անցկացման նոր կարգի հետ մի փոքր այլ է։ Կարևորը ժողովրդի կարծիքն է, ինչը բոլոր պարագաներում պետք է առաջնային լինի։ Եթե որևէ մեկը ընտրվել է քաղաքապետ, ես կուզենայի, որ այդ ընդդրված քաղաքապետը լիներ նախ նորից ժողովրդի կողմից ընդդրված, իսկ եթե նորը պետք է ընդդրվի, նորից ժողովրդի կողմից ընդդրվի, կապ չունի, դա ինչ մեխանիզմով կլինի, կուսակցությունով կլինի, թե անհատական համակարգով կլինի։ Հայ հեղափոխական դաշնակցություն։ Կուսակցության դիրքորոշումը դիմ ընտրությունների նոր ձևաչափի նկատմամբ կարելի է համարել դրական։ Սա կնպաստի ժողովրդի քաղաքական հասունացման բարձրացմանը։ Նախկինում, որ տրվում էին անհատներ, տեխնոլոգիաները, այո, հնարավոր նաև դրանք ումարձ նաև ավականի, չէ, հիշում են, չէ, ահա։ Իսկ ավականում էլ հնարավոր էր, որ եղբոր տղաները իրար տեղ դրած լինեին, չէ,
բարեկամներ իրար տեն տարածում էին։ Ինձ թվում է, այստեղ արդեն կուսակցական մոտեցում է, ճիշտ և արտարածված կլինի։ Օրինաց երկիր կուսակցությունը, որն այժմ վերածվել է հայկական վերածննդի, Գյումրիում անցկացվելիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նոր ձևաչափի վերաբերյալ ունի թե դրական, թե բացասական կարծիք։ Հայկական վերածննդը առաջիկա թիմ ընտրություններին կմասնակցի պարտադիր։ Ժառանգություն, կուսակցություն։ Կուսակցությունը մեկ համոզմունք ունի. անհրաժեշտ է համախմբվել ընդդիմադիր ուժերով։ Միայն դա է հաղթանակի գրավականը։ Կուսակցությունը օրենսդրությանը ծանոթ է, որոշակի վերապահումներով է մոտենում։ Գրավի հարցով, որտեղ բավականին մեծ թիվ է տրված և կուսակցություններ կան, որ կարող է նաև չկարողանան այդ գրավը ուրեմն մեջ տնել և չմասնակցել այդ ընտրություններին։ Ну հասկանալի է, արված է նրա համար, բոլորը չկարողանան, այսինքն ամեն ցանկացող չէ, որ կարողանա, բայց պետք է դա այն հաշվի առնել, որ այսօր Հայաստան Հանրապետությունում շատ քիչ են այն կուսակցությունները, որոնք ունեն այդ գումարը, որ կարողանան ներ տնել, բայց այնուամենայնիվ կարծիքով սա դրական է։ Հայ ազգային կոնգրես, կուսակցության ներկայացուցիչները նշել են, որ թեման նրանց համար օրակարգային չէ, կապված սահմանային լարվածության հետ։ Խորհրդարանական կուսակցությունների դիրքորոշումն ընդհանուր առմամբ պարզ է, մինչդեռ ուղղակիորեն ընտրված ավականու անդամներն էլ դեռ ամբողջական չեն պատկերացնում իրենց գործունեությունը նոր պայմաններում։ Առաջիկա ընտրություններին արդյոք մասնակցելու են թե ոչ, դժվարանում են նաև պատասխանել այդ հարցերին։ Յուրաքանչյուր ոք, ոչ միայն ես, մասնակցելուց առաջ հասկանա, ինչպես է պատկերացնում կամ ընդհանրապես պատկերացնում է, թե ոչ։ Իսկ երբ որ փորձում են մարդիկ մասնակցել, շատ անգամներ շատ հարցերի պատասխան չունենալով, շատ հարցեր նույնիսկ չունենալով գնում են այն քայլին։ Ես այդ տեսակի մարդկանց շարքին չէի տասի ինձ, համենայն դեպս կփորձեմ մասնակցելու դեպքում ունենամ ավելի ռեալ, ավելի հստակ և խոսք, և պատասխան, և հարցեր։ Մենք ժողովուրդը թողել ընդրի իշտա, տարբերություններ չեմ գտնում, քաղաքապետը նույն ավականիների միջով է գնալու, իրանք ընդրելու են քաղաքապետի, ասենք ավականու, բայց վերջը քաղաքապետն էլ հետն է, չէ՞, ընդրել են քաղաքապետի, կուսակցությունը էլի կուսակցում, բայց դա նշանակ էլի քաղաքապետի ընդրություն է գնալու էլի։ Ընտրություններին կարճ ժամանակ է մնացել, քաղաքական գործիչները հստակեցնում են իրենց պայքարի ռազմավարությունն ու մարտավարությունը, ձևավորում են նոր ֆորմալ և ոչ ֆորմալ նախաձեռնություններ, առաջ են քաշվում հայրենիքի փրկության նոր բարձրագույն ծրագրեր ու խանդավառությամբ ընկնում ձայնահավաքի, բայց թե որն է իրենց իրական նպատակը, բոլորին էլ պարզ է։ Կուսակցություններին է վերապավել Գյումրու կառավարումը։ Իհարկե, եթե կուսակցական համակարգը Հայաստանում և մեր մարզում կայացած լիներ, այս մեխանիզմը շատ արդյունավետ կլիներ։ Տեղական ինքնակառավարման մարմիններում կուսակցությունը ներկայացնող ավականու անդամները հնարավորություն կունենային տեղական խնդիրները իրենց կուսակցության միջոցով բարձրաձայնելու խորհրդարանում, ակնկալելով լուծում պետական մակարդակով։ Սակայն իրականությունը փոքրինչ այլ է։ Դեռ դժվար է ասել ավականու և պատգամավորների փոխգործակցությունը որքանով արդյունավետ կլինի։ Մյուս կողմից, կուսակցականացնելով տեղական ինքնակառավարումը, մենք բախվում ենք մեկ այլ խնդրի. բազմաթիվ հասարակական քաղաքական գործիչներ որևէ ձևով չեն ուզում անդամակցել որևէ կուսակցության կամ անկապ առնչություն ունենալ դրանց հետ։ Այս պայմաններում նրանք հայտնում են քաղաքական գործընթացների լուսանցքից դուրս։ Մեխանիզմը պարզ է. եթե ուզում ես զբաղվել քաղաքականությամբ, ուրեմն պետք է կուսակցականացվես։ Իսկ միտե կուսակցությունները այդքան արդյունավետ են։ Հայաստանում այժմ պաշտոնապես գրանցված են 97 կուսակցություններ, որոնց մեծամասնության մասին ժողովուրդը ընդհանրապես գաղափարել չունի։ Կուսակցությունների բացարձակ մեծամասնությունը նաև գաղափարախոսական իդենտիֆիկացման խնդիր ունեն։ Դրանք ավելի շուտ քաղաքական առաջնորդների շուրջ համախմբված անձանց միավորումներ են։ Ու բնավ պատահական չէ, որ երբ լիդերը խաղից դուրս է գալիս, կուսակցությունը արմատապես վերափոխվում է կամ անգամ դատարում է գոյությունը։ Բազմիցս շեշտել եմ ու նորից ասում եմ, որ ցանկացած կուսակցություն օլիգարխացման վտանգի տակ է։ Ինչը մեր քաղաքական մշակույթի հետևանքն է։ Հստակ է, որ կուսակցությունների գործնեության մասնավորապես նախընտրական պայքարի համար մեծ ֆինանսական միջոցներ են անհրաժեշտ։ Որտեղից այդ գումարները։
Իհարկե, Հայաստանը միացյալ նահանգներ չէ, որտեղ քաղաքացին իր նախընտրած կուսակցությանը զգալի նվիրատվություն է իրականացնում։ Մեր երկրում կուսակցությունը պահելու ֆինանսական բեռը ընկնում է այդ կառույցի հետ կոնկրետ պայմանավորվածություններ ունեցող մեծահարուստների ուսերին։ Արդյունքում ընտրվելուց հետո կուսակցությունը առաջնահերթ իրականացնում է այդ անձի կամ անձանց լոբինգը։ Այլընտրանք այս պայդրությամբ դեռ նշմարելի չէ։ Այնուհանդերձ, գոնե համայնքի ղեկավարման առումով ինչ-որ բան պետք է տարբերվեր, բայց ոչ։ Նոր ընտրակարգով քաղաքապետին ընտրելու է ավականին, իսկ քաղաքացիներին վիճարկված է ընտրել կուսակցությունները, որոնցից եւ կձևավորի ավականու կազմը։ Բայց արդյոք ժողովուրդը կողմնակի զեր այդ փոփոխությանը։ Փորձենք հասկանալ քաղաքացիների դիրքորոշումը այս հարցի կապակցությամբ։ Դրականային կլներ, որ ժողովուրդը ընտրեր եւ հաստացի ժողովրդի ընտրությամբ լիներ։ Ավականու ընտրությունը չեմ կարող ասել։ Կուսակցությունների որոշիչ լինելը իրականում շատ խապուսիկ քայլ է, ինքը մտածած են քայլ է։ Նախկինում եթե անհատապես կամ ինչ որ հասարակական սեկտորից, ինչ որ մարդ քաղաքաց եղան հասարակությունից կամ ինչ որ խմբեր կարողանում են որոշիչ հակակշիր այլանդրանկային ինչ որ մոդելցումներ առաջարկել, այս պայտրությամբ այդ հնարավորությունը շանսը արհեստական ձեռներով ձևով վերցվում է ժողովրդի հասարակության ձեռքից։ Մի մարդ է դավականում կուզի, բայց այդ քաղաքապետին չի ուզի։ Տարբերությունը դրա մեջ է։ Դրականը դեպքս է ժողովուրդը չի ներ դավականին կդրի, այսինքն ժողովրդի կամքով չի ընի, բայց ժողովրդը պետք է ցեկտոր ավականին մենք մեր ընդրյալներին ընդրենք, որ դրանց մեջից երկուց ի նկատի ունենանք մեր քաղաքապետին։ Ես կուսակցությունից գաղապար չունի։ Ժողովուրդը ընտրեր, ժողովրդի ցայնը ներ կարևոր։ Ինչ տարբերություն ժողովուրդն էլ ավականն է։ Ես չեմ, ավականին իրանց մարտիկ են, իրանց մեջն են։ Որ ժողովրդին դի բանի տեղ չտենեն, իրանք իրանցով ընդրեն, թող բարին կատարվի չարը խափան։ Սխսդի վրա է։ Հա, բայց էլի քաղաքապետը էլի ժողովուրդը պետք է ընտրի։ Ես պես կհասկանամ, չիդեմ։ Հասկացանք։ Էլի ժողովուրդն է ընտրողը։ Ժողովուրդը ում ընտրեց, ինքը թողեոնի։ Առաջին կուսակցությունների մակարդակով կնալ ընտրությունների այդ ամեն ինչը դերևս չի նշանակում, որ ինչ որ բան լավը դեպի լավը փոխվելու է։ Կուսակցություն գոյություն ունի։ Թող երկուսն էլ ընտրվին, ինքը։ Քաղաքացիներից շատերի համար ընդհանրապես անընկալելի է այս փոփոխությունները։ Ոմանք ընդհանրապես չեն հասկանում, թե ինչու պիտի տեղական ինքնակառավարման մարմինը կուսակցությունների միջոցով ընտրվի։ Անկախ ամեն ինչից քաղաքացու վաղվա ընտրությունը անձնավորված է լինելու։ Գյումրեցին նորից ընտրելու է կոնկրետ քաղաքապետի իր տեխնացուին, թեև կուսակցության ճանապարհով։ Հստակ է, որ համայնքի ղեկավարի պաշտոնին մեր համակարգացիները տեսնում են կոնկրետ անձի, այլ ոչ թե այս կամ այն կուսակցության ներկայացուցիչի, քանի որ կուսակցությունները իրականում վստահության ու հեղինակության խնդիր ունեն։ Նախկին ընտրությունների արդյունքները եւս կուսակցությունների վարկանիշի մասին ոչինչ չեն ասում։ Տեսեք, 2007 թվականի ազգային ժողովի համամասնական ընտրություններում Շիրակի մարզում եւ Գյումրիում հաղթանակ էր տարել իշխող հանրապետական կուսակցությունը։ Երկրորդ եւ երրորդ հորիզոնականներում համապատասխանաբար օրինաս երկիր եւ բարգավաճ Հայաստան կուսակցություններն էին։ Իսկ արդեն 2012 թվականին պատկերը արմատապես փոխվեց։ Գյումրիում հանրապետականից գրեթե կրկնակի ավելի շատ քվեստացավ բարգավաճ Հայաստանը՝ 26600 ձայն։ Իսկ երրորդ տեղում հայտնվեց ժառանգությունը 8000 ձայնով։ Մեկ տարի անց 2013 թվականին նախագահական ընտրությունների ժամանակ նույն ժառանգության տեխնացիոն 2.5 անգամ ավելի շատ քվեստացավ, քան գործող նախագահ, ավելի քան 42000 ձայն։ Այս թվերի ձեռնելով ընդհանրություն անել, թե Գյումրեցին իրեն նույնականացնում է այս կամ այն կուսակցությանը, ուղղակի անիմաստ է։ Սոցիալական ծանր պայմաններում ապրող ընտրազանգվածի մեծամասնությունը ընտրությունների միջոցով ուղղակի դժգոհություն է արտահայտում գործող իշխանություններին։ Ու բնավայական չէ, թե ով այդ բողոքի դրոշակը կիրա։ Ոչ ոք չի կարող ասել, թե հաջորդ ընտրություններին ինչպիսի պատկեր կստանանք։ Այնուհանդերձ, անկախ ամեն ինչից, լինի կուսակցական պատկանելություն, բիզնես շահեր, թե բարեկամական կապեր, քաղաքական գործիչը չպետք է մոռանա իր պարտականությունները ժողովրդի առջև։ Նրան ուղղակի կամ անուղղակի ընտրել են հանրային խնդիրներ բարձրաձայնելու ու լուծումներ գտնելու համար։ Իսկ եթե վերջինս իր պաշտոնը օգտագործում է սեփական ամբիցիաների բավարարման, հարստության կուտակման համար, ապա պետք է պատժվի ըստ արժանավորին։ Մեր ամենակարևոր խնդիրն է մշտապես ապահովել քաղաքական գործիչների ու կուսակցությունների պատասխանատվությունը սեփական որոշումների, գործողությունների եւ անգործության համար։ Ժողովուրդը պետք է քաղաքական գործիչների վրա ազդեցության կոնկրետ մեխանիզմներ տնօրինի։
իսկ անհրաժեշտության դեպքում կարողանա ազատել անցանկալի պաշտոնյաներին հանուն երկրի բարօրության։ Մենք պատրաստակամ ենք մասնակից դառնալ այդ վեգործին և ձեզ հետ միասին պայքարել հանուն արդարության։ Բարին են ձեզ։